Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Հակոբյան, մեծ հանրահավաքին ընթարաջ մենք տեսանք, որ բերման են ենթարկում Արցախի համայնքապետերին, քաղաքապետին Ստեփանակերտի, եթե չեմ սխալվում, նաև Մարտունու Ուղեկին, եթե սխալ եմ ասում քաղաքը։ Սա ինչի դրսևորում է, ինչի համար, ինչու հատկապես թիրախավորվեցին արցախցիներն այս դեպքում։ Գիտեք, դա Նիկոլ Փաշինյանի հերթական, վախի հերթական դրսևորումներն է, որովհետև որպիսի պահպանի իր իշխանությունը, այս անձնավորությունը և իր վարչակազմը դիմելու են ամբոլոր տեսակի քայլերին, ձերբակալություններից սկսած մինչև անմարդկային դաժան կերպով մարդկանց բերման ենթարկելը, փորձելով այս կերպ վախի մթնոլորտ սեմանել։ Սակայն կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է լավ հասկանա, որ բռնապետությունը և այսպիսի դաժան գործողությունները մարդկանց մեջ, եթե որոշակի մասի մոտ առաջացնում են վախի զգացում, ապա շատ ավելի մեծ մասի մոտ առաջացնում են ընդվզման զգացում, և սա այս իշխանությունների համար լավ տեղ տանող ճանապարհ չի, և քաղաքապետի Ստեփանակերտի, ինչպես նաև Ասկերանի և Մարտակերտի նկատմամբ իրականացրած այս տերորիստական միջոցառումը, կարծում եմ, դրա դրսևորումներից մեկն է, որովհետև հենց այս պահին իրականացնել նման գործողություն, դրան որևիցե այլ բացատրություն չկա, ուստի կարծում եմ, որ չպետք է նաև մեր ժողովուրդը ենթարկվի այս ճնշող մանիպուլատիվ հնարքին։ Գիտեք, այս շարժմանը շատ հաճախ նաև ասում են իշխանությունները, որ արցախցիների շարժում է, վստահաբար հանդիպած կլինեք կանվելուցաբաններ, անգամ պատգամավորներ, ովքեր այս շարժումը շատ կապում են արցախցիների հետ, սա էլի այդ սև սպիտակի բաժանելու պրոցեսն է, թե վախեր ունեն հատկապես արցախցիներից, ինչու է այս։ Կարծում եմ, որ այս իշխանությունները դեռևս վաղուց որդեգրել են այդ քաղաքականությունը արցախցիներ և հայաստանցիներ բաժանելու այդ սպիտակի, որովհետև հայ ժողովրդին այլ կերպ չես կարող բաժանել, և սա մտածածին ձևով մցրել են այս երևույթը արցախցիներ և հայաստանցիներ, և շատ լավ ձևով օգտագործում են, սակայն պետք է հասկանալ, որ անկախ նրանից Արցախից, Տավուշից, թե Գեղարքունիքից, մենք բոլորս հայեր ենք, և այսօր խնդիրը ոչ թե այս կամ այն շրջանի ժողովրդին իշխանություն բերել կամ այս կամ այն շրջանը փրկել, այլ դա ողջ հայ ազգի փրկության հարց է, և կարծում եմ, որ հայ ժողովուրդը արդեն դա հասկանում է, և ինչքան էլ փորձեի Նիկոլ Փաշինյանը նորից այդ սև ու սպիտակը մտցնել, այս շարժման գլխավոր ձեռքբերումներից նաև այն է, որ բոլորը սկսեն հայել են հասկանալ, որ մենք ոչ սև ենք, ոչ սպիտակ ենք, այլ մենք հայ ենք, և այս պայքարը բոլորիս պայքարն է, և հերթական այսպիսի նոր չափաբաժնով մտցնել արցախցիներ, հայաստանցիներ, դա ուղղակի հանցագործություն է սեփական ժողովրդի նկատմամբ։ Յուրաքանչյուր ոք այսօր, ովքեր մտահոգ են իրենց երկրի ապագայի համար, ովքեր հասկանում են, որ հայրենիքը անփոխարինելի է, անկախ նրանից, թե դա որ հատվածում է, պետք է կարողանան համախմբել այս շարժման շուրջ և իրենց պայքարը հասցնել իր դրամաբանական ավարտին, որովհետև սա գիրանցիների պայքար չի, մեկ տարի առաջ սա արցախցիների պայքար չէր, սա վաղը չի կարող լինել Տիգրանաշեսիների պայքար, սա հայ ազգի պայքարն է, որին կարծում եմ, որ արդեն հայ ազգը հասկացել է այս ամենը, և այսօր մենք տեսնում ենք դրա արտահայտությունները, և երեկվա նաև այդ բազմամարդ հանրահավաքը դրա վառապացույցներ։ Չնայած այդ բազմամարդ հանրահավաքին, պարոն Հակոբյան,
թերահավատները դեռ կան, մարդիկ դեռ կասկածներ ունեն, որ այս տարբերակով, այս եղանակով, այսինքն փողոցներ փակելով եւ անհնազանդության ակցիաներով հնարավոր է հասնել իշխանապահության, ինչ կասեք։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր շարժում կազմակերպող եւ առաջնորդող խումբն է որոշում, թե ինչպես պետք է հասնել իր նպատակին եւ մեր կողմից, մասնակիցների կողմից ունեցած այդ թերահավատությունը դա սոսկ վնասելու է այս գործին, որովհետեւ այս գործում նաեւ պետք է մենք հասկանանք, որ մեկ օրում կամ մեկ շաբաթում հնարավոր չի իշխանություններին, այն էլ այսպիսի իշխանություններին, որոնք պատրաստ են նույնիսկ մայթի վրա կանգնած կնոջ վրա հարձակվել, այսպիսի իշխանություններին հեռացնել, եւ այդ թերահավատությունը բնական է, որ մարդկանց մոտ լինելու է, եւ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, թե այս մեր ժողովուրդը ինչքան է հոգնել այս իշխանություններից եւ ցանկանում է օր առաջ ազատվել, եւ դրա պատճառով, որ ինչու ոչ այսօր, ինչու վաղը չենք վերջացնում այս գործընթացը, դա ոչ թե որ մարդիկ ավելի շատ թերավատ են, այլ մարդիկ, որ ուզում են օր առաջ այս իշխանություններից ավարտեն, ազատվեն։ Եվ ես կարծում եմ, որ այս ամենը բերելու է իր տրամաբանական ավարտին, իսկ թե այսօր այս գործողությունը, վաղը ինչպիսի գործողություն, դա կազմակերպիչները կարծում եմ ունեն իրենց ճանապարհային քարտեզը եւ կարողանալու են մեզ բոլորիս տանել այդ ճանապարհով։